Այս տարվա սեպտեմբերին Հայաստանում անցկացվելիք գրոմ 2021 զորավարժությանը զուգահեռ տեղի են ունենալու տակտիկական հրաձգության մրցումներ։ Այդ կապակցությամբ քրեական ոստիկանության հատուկ նշանակության վարչությունը ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստականության բաժնի հետ օգոստոսի 9-ից կազմակերպել են հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում կայանալիք հատուկ նշանակության ուժերի կազմավորումների ներգրավվածությամբ ուսումնամարզական հավաք։ Հավաքին մասնակցել են ՀԱՊԿ անդամ երկրներից հրավիրված մասնագետներ եւ Հայաստանի պրակտիկ հրաձգության ֆեդերացիայի հրահանգիչներ, որոնք գործուն աջակցություն ցուցաբերեցին մրցավարական եւ հրահանգչական անձնակազմի վերապատրաստման, թիրախային իրավիճակների կազմավորման եւ մրցումներին մասնակից անձնակազմի կողմից տակտիկական հրաձգության առաջադեմ փորձի կիրառման ուղղությամբ։ Ուսումնամարզական հավաքին ներգրավված էին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ոստիկանության զորքերի հավաքական թիմերը, ինչպես եւ Հայաստանի ուժային այլ կառույցների հատուկ գործառույթներ իրականացնող մի շարք ստորաբաժանումներ, որոնք ակտիվորեն ու բարձր արդյունավետությամբ համագործակցեցին իրար հետ։